Պարոն Աբրամյան, դուք նոր օրինակ բերեցիք Պարեկային ոստիկանության և պայմանագրայինների աշխատավարձերը։ Ես կուզեի իմանալ, օրինակ դուք ձեր կուսակցությունում այդ հարցը բարձրացրել եք, թե ինչպես է ստացվել, որ օրինակ նախկին ճանապարհային ոստիկանները ավելի բարձր են վարձատրվել, քան պայմանագրայինները, կամ ինչու է պայմանագրայինների աշխատավարձը ընդամենը 120 000 դրամ եղել, և հնարավոր էր, որ եթե նախկինում 120 չլիներ, 220 լիներ, հիմա էլ մարդիկ բարձր վարձատրվեին։ Տեսեք, կան հանգամանքներ, իրավիճակներ, տվյալ փուլում, բյուջեով ստեղծված պայմաններ, որոնք այդ պահին թելադրում են պայմանները։ Ճանապարհային ոստիկանությունում դրված է եղել նաև խրախուսման ֆոնդեր, որոնք նախատեսված են եղել ըստ ակտերի և մնացած գործոնների։ Երկրորդը, երբ որ մենք դիտարկում ենք պետության հնարավորությունները բյուջեով նախատեսված աճերի պայմաններում, թե որտեղ պետք է ուղղել առաջնահերթությունները, ապա այդ ժամանակ ակնհայտորեն առաջ է գալիս ըստ առաջնային խնդիրների բյուջեները ուղղելու այդ նպատակահարմարության հարցը, և այս տեսանկյունից, երբ որ մենք խոսում ենք նաև կառուցվածքային փոփոխությունների մասին, երբ որ մենք խոսում ենք հնարավորությունների մասին, երբ որ մենք ասում ենք, որ միակ խնդիրը այսօր զինծառայողների աշխատավարձների բարձրացման դրանք ատեստավորման գործընթացն է, իսկ ակնհայտորեն այդ գործընթացը միջինացված սկզբունքների պարագայում այսօր խնդրահարույց է լինելու շատ զինծառայողների համար, այստեղ գալիս է շատ ավելի մեծ խնդիր, քան մենք ունեցել ենք պայմանական 5-6 տարի առաջ։ Նախ հետպատերազմական ժամանակի սինդրոմը, որը շատ մեծ ծանր ազդեցություն է ունենում զինված ուժերի վրա, առաջին հերթին հոգեբանական առումով, ես չեմ ուզում թվեր ներկայացնեմ, բայց բավականին ծանր թվեր էին, եթե ես հիմա վիճակագրություն ներկայացնեմ, թե պատերազմից հետո որքան սպա է հեռացել զինված ուժերից, որքան պայմանագրային է հեռացել զինված ուժերից, այսինքն երբ որ մենք գնահատում ենք իրավիճակը ըստ առաջնահերթությունների, պետք է տեսնենք ստեղծված հիմքերը և ստեղծված իրավիճակը։ Այսօրվա ստեղծված իրավիճակը և 5, 7, 10 կամ 15 տարի առաջվա ստեղծված իրավիճակը հիմքային առումով որևէ ձևի համեմատելի չէ։ Շնորհակալություն։ Ազատություն ռադիոկայան։ Պարոն Աբրամյան, կցանկանայի դուք արձագանքեիք Փաշինյանի երեկվա հայտարարությանը, որ Հայաստան առաջարկել է Ադրբեջանի հետ խաղաղության շրջանակային պայմանագիր ստորագրել, որտեվ ըստ նրա դետալացված համաձայնագրի դեպքում կարող ենք դժվարություններ ունենալ։ Ինչպես եք սա գնահատում, այդ շրջանակային համաձայնագիրը, որում ինչքան հասկանում ենք, պետք է որոշ վիճահարույց, խնդրահարույց կետեր դուրս մնա, որպեսզի հնարավորություն տան ստորագրել այդ փաստաթուղթը, սա խաղաղության կբերի, թե հակառակն ավելի իրավիճակը կարող է լարել։ Գիտեք, այդ հարցին ինքը քաղաքական իշխող ուժի ղեկավար արդեն արձագանքել է, հենց միայն նրանով, երբ հայտարարում էր, որ եթե խաղաղության պայմանագիր ստորագրենք, դա չի նշանակում, որ 7 օր հետո պատերազմ չի լինի, այսինքն ձեր հարցադրումներից կարևորներից մեկի պատասխանը հենց իշխանությունը ինքը տվել է, այսինքն չկա որևէ երաշխիք, այն ճանապարհով գնում է իշխանությունը, որ նույնիսկ խաղաղության այդ պայմանագրի ստորագրումից հետո պատերազմ չի լինի։ Սա մեկ։ Երկրորդը, մարտավարական առումով կարելի է քննարկել իհարկե գնալ միանգամից խաղաղության պայմանագրի, թե շրջանակայինը, որտեղ օրինակ նույն Մադրիդյան փաստաթղթի վրա հիմնված գործընթացը, երբ որ ընթանում էր, կրկին երկու փուլից էր բաղկացած, առաջինը ենթադրում էր սկզբունքների շուրջ փաստաթղթի համաձայնեցում, երկրորդ փուլում, որտեղ իդեպ նախատեսված էր նաև Արցախի ներգրավվածություն, արդեն ենթադրում էր դետալացված խաղաղության մեծ պայմանագրի մշակում և հետագայում ստորագրում։ Այս իրավիճակում ամենակարևոր հարցը կախված է նրանից, թե ինչ սկզբունքների հիման վրա է գործընթացը ընթանում, որովհետև եթե պայմանական մեր ամենակարևոր սկզբունքներից մեկը, որոնք տարիներ շարունակ եղել, օրինակ ինքնորոշման իրավունքի սկզբունքը արձանագրված չէ, ոչ շրջանակայինում, ոչ հետագայում խաղաղության պայմանագրում, ապա գործընթացը այս տեսանկյունից որևէ արդեն նշանակություն չունի և Հայաստանի և Արցախի շահերը որևէ ձևի չի շոշափում, և դրա համար սանով պայմանորաս տակտիկան կարելի է իհարկե քննարկման առարկա դարձնել, մանրամասները այսօր դեռևս հայտնի չէ, բայց գլխավոր խնդիրը պետք է հասկանալ, ինչ սկզբունքների շուրջ է գործընթացը կառուցվում և ոնց ենք մենք ուղղակի առաջ շարժվելու։ Այս պահին ինքնորոշման իրավունքի սկզբունքը, որ գլխավորն է Արցախի հետ կապված գործընթացում, որևէ ձևի բանակցությունների գործընթացում չի շոշափում և որևէ ձևի արձանագրված չի։ Կրկնում եմ, սա այն պարագայում, որ այն տարիներ շարունակ տասնամյակից ավել որպես աշխատանքային փաստաթուղթ ոչ միայն ընդունված է եղել, այլ նաև ընդունված է եղել Ադրբեջանի կողմից։ Շնորհակալություն։ Փաշինյանն ասաց, որ
այդ փաստաթղթից հանում են Լեռնային Ղարաբաղի հարց, առանձին են քննարկում եւ նաեւ շեշտեց, որ դա այն է, ինչ ուզում է նաեւ ընդդիմությունը, Ռուսաստանի առաջարկած տարբերակն է, այսինքն բոլորըս ինչ որ ուզում ենք, հենց դա է։ Վերջին տարբերակը ինչ որ քննարկվել է, դա այն էր, որ Արցախի հարցը ուղղակի թողում են սերունդերին։ Այսինքն ով է ասում, որ մեր ընտրությունը տարիներ շարունակ եղել է վատի եւ վատագույնի միջև, եւ երկրորդը, եթե նույնիսկ դա թողնվում է այն տարբերակով, որը ներկայացնում է իշխանությունը սերունդերին, կամ ինչպես Ռուսաստանի ներկայացուցիչները դրա մասին հայտարարում, ապա պետք է հասկանան, եթե գործընթացը մնում է, արդյոք դա թույլ է տալիս անվտանգություն ապահովել կամ կայունություն մեր տարածաշրջանում, իսկ ակնհայտորեն դա չի ստացվելու, որտեղ այսօր իրավիճակը եւս ցույց է տալիս արկա միտումներով, եւ երկրորդը, երբ որ ասում են գործընթացը ձգձգվում է կամ թողնում է սերունդների վրա, դա չի նշանակում, որ էջը փակվում է եւ պապկան դրվում է ուրիշ տեղ, դա նշանակում է, որ գործընթացը ամեն դեպքում տեղի ունենալու, բայց շատ ավելի ինտենսիվ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գործընթացը ինքնին, եթե գործընթացը կա, անկախ այնից, դա դանդաղ է, այդ պահին կանգնած է փակուղումը, պետք է հասկանալ դա ինչի շուրջ է տեղի ունենում, եթե այն չի ներկայացնում Հայաստանի եւ Արցախի շահը, այսինքն այն ուղղությունը, որը մեր պատկերացումը մեր գոնե նվազագույն առումով, ապա դա կձգձգվի կամ կթողնվի 2-3 տարի հետո, դրանով որևէ բան չի փոխվում եւ դա որևէ ձեւի չի արտահայտում, օրինակ մեր խմբակցության կամ մեր քաղաքական ուժի տեսակետը։ Վերջին շրջանում Ադրբեջանը սկսել արվածությունը սահմանում եւ դրա հետ մեկտեղ նաեւ ապա տեղեկատվություն է տարածում, որ Հայաստանն է նախ հարձակործողությունների դիմում։ Դուք ինչ, այսպես վերլուծելով, ինչ սպասելիքներ ունեք, հնարավոր զարգացումներ լինեն, հաշվի առնելով, որ առաջիկայում հանդիպումներ կան, կարևոր փաստաթղթի ստորագրում կա, իսկ նման հանդիպումներից եւ փաստաթուղթ ստորագրելուց առաջ միշտ Ադրբեջանը գործողությունների է դիմում, եւ նաեւ Վրաստանի հետ կապված վերջին շրջանում հաճախակեն հանդիպումներ այսօր եւս Ազգային ժողովի նախագահն է այնտեղ, եւ հրապարակումներ եղան մամուլում, որ հնարավոր է խաղաղության պայմանագիրը հենց Վրաստանում ստորագրվի, նման համարում եք, որ այդպես կարող է լինել։ Գիտեք, հարցադրումը բովանդակությունի շորը առումով պետք է կապեմ նախորդ այս հարցադրման հետ։ Ինքը Ադրբեջանը այդ վերջին շրջանում հնչող հայտարություններին, մասնապես գործընթացը սառեցնելու կամ սերունդներին թողելու մասով, ինքնին իր դիրքորոշումը արտահայտում է սահմանագծում, ընդ որում դա տեղի ունենում ոչ միայն Հայաստանի հետ առաջնագծի տարբեր ուղղություններով, այլ նաև Արցախում։ Արցախում նախորդ շաբաթվա ընթացքում նվազագույնը ես 3-4 ադրանքի մասին գիտեմ, որից 2-ը պաշտոնապես հրապարակված է Ասկերանի շրջանի ուղղությամբ։ Վերջին դեպքը եղել է Մարտունու շրջանում, Ամարասի հովտում 3, երբ որ ադրբեջանական դիրքերից ցանկանուն կրակ է բացվել քաղաքացիական անձանց նկատմամբ, ովքեր այդ պահին գյուղատեսական բնույթի աշխատանքներ են իրականացրել, զուգահեռ Հայաստանի սահմանագծի տարբեր ուղղություններով, թեև դանդաղ, բայց որոշակի լարվածության աճի դինամիկա է դրսևորվում, կան տեղային առումով նաև որոշակի շարժեր, որոնց վերջնանպատակը դեռ դժվար է այս պահին միանշանակ ասել, բայց ինքնին այն, որ վերջին 2, միգուցե 3 շաբաթվա ընթացքում առաջնագծի տարբեր ուղղություններով Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, ադրբեջանական կողմը ակնհայտորեն գծագրված հստակ նախատեսված սադրանքների հրարում, դա ակնհայտ է։ Ինչ եմ ասում գծագրված կամ պլանավորված, որովհետև կարող են լինել միջադեպեր, որոնք լինեն ըստ էության չպլանավորված կամ պետական քաղաքականության մաս չկազմեն, բայց այն դեպքերը, որոնք գրանցվում են Հայաստանի եւ Արցախի առաջնագծի տարբեր ուղղություններով, ակնհայտ է, որ դրանք ընդհանուր քաղաքականության մաս են կազմում, եւ Ադրբեջանը տարբեր նպատակներ ունենալով այստեղ իրավիճակը աստիճանաբար տաքացնում է։ Վրաստանում խաղաղության պայմանագիրը կնքելու հետ կապված, եւ մեկ էլ ասացիք, որ տեղաշարժը նկատում Արցախի հատվածում, թե Հայաստանի սահմանում։ Դրանք հիմնականում այն հատվածներն են, որոնց ուղղությամբ Ադրբեջանը սեպտեմբերին ագրեսիա կիրառել է, դրանք ամբողջ ճակատով չեն, տեղային 1-2 ուղղությամբ են առայժմ, եւ դժվար է ասել ինչ նպատակ են հետապնդում։ Ինչ վերաբերում է Վրաստանում հնարավոր խաղաղության պայմանագրի ստորագրման գործընթացից, իհարկե այս դեպքում մայրաքաղաքները կարող են որոշակի խորհրդանշական նշանակություն ունենալ, բայց այս իրավիճակում շատ բարդ է ասել, թե առաջիկայում մենք նման կետի կհասնենք, թե չենք հասնի, որովհետև գոնը արտաքուստ կան մի քանի առանցքային կետեր, որոնց հետ կապված կողմերը անհամաձայնություն հայտնում են, գոնե հրապարակային։
Խնդրեմ կարճ հարց, այո։ Ես կցանկանայի ձեր գնահատականը, Փաշինյանը խոսեց այդ անկլավսին, ասելով, որ Ադրբեջանին ասում են դուրս եկեք մեր օկուպացված տարածքներից, նա ասում է, որ դեռևս 21 թվականի մայիսից առաջ էլ Հայաստանը օկուպացրել է ադրբեջանական տարածքներ, և Փաշինյանն ասում էր, որ պատրաստ են լսել, թե դրանք որ տարածքներն են և որտեղից պետք է Հայաստանը դուրս գա։ Դուք սա ինչպես եք գնահատում այս հայտարարությունը։ Ես ուզում եմ ձեր հարցադրումը ավելի շատ դիտարկել Ադրբեջանի հնչեցած այն հայտարարության համատեքստում, որ նրանք Հայաստանի սահմանների դելիմիտացիա և դեմարկացիայի գործընթացը տեսնում են 1919-20 թվականների այդ իր ժամանակահատվածի քարտեզներով։ Որն է այստեղ կապը ձեր հարցադրման և Ադրբեջանի հնչած այս հարցադրման։ Այդ ժամանակահատվածում կոնկրետ որոշումներ չկան սահմանային այդ խնդիրների կարգավորման առումով, սակայն դա մի իրավիճակ է, երբ որ գրեթե ամեն ամիս կամ երամսյակը մեկ իրավիճակ էր փոխվում, տարբեր պայմանագրերով նախատեսված, և ես կարծում եմ, որ Ադրբեջանի իրական նպատակը, ինչ էլ այստեղ այսօր հնչեցվում է Հայաստանից, իր համար ստեղծված իրավիճակը, այսինքն Հայաստանի իշխանությունները այս պահին թուլությունը, պատրաստակամությունը, շատողություններով որևէ ձևի, այսպես ասեմ, հակազդեցություն չապահովելու այս գործոնը օգտագործելն է և դիրքավորվել այն դիրքերում, որոնք այս պահին իրենց համար համարում են բարենպաստ։ Ինչ եմ սա անպայման ես ուզում նշել, որովհետև շատ է խոսվում, հատկապես վերջին ագրեսիայից հետո կամ 21 թվականին երկու անգամ Հայաստանի նկատմամբ ագրեսիայից հետո ադրբեջանական զորքերի կողմից բռնազավթված Հայաստանի տարածքների մասին, բայց Ադրբեջանի նպատակն է վերցնել դելիմիտացիա, դեմարկացիա համար այնպիսի ժամանակահատված, որը հեղ-հեղուկ է, և լեգիտիմացնել Հայաստանի Հանրապետության բռնազավթված տարածքների հարցը։ Այսինքն մենք մի կողմից փորձում ենք հրապարակային ցույց տալ, թե Ադրբեջանի հետ պատրաստ ենք նստել, հասկանալ, թե իրականում ինչ է ուզում և ոնց է անում, բայց Ադրբեջանի դիրքորոշումը այս մասով արդեն արտահայտված է, և նրանց նպատակն է այս պահին իրենց բռնազավթված տարածքների լեգիտիմացում ստանալը։